Esint Sirona. Tenas esum tunna. Essa arçukin eta, asem imanas. Merda, ses. Ինչ մոնստերինք։ Ես չես կերել, որ առավոտուց ես տրամադրություն ունես։ Դու գիտես 10 միլիոնի քանի տղա քեզի կժպտար։ I have. Ինչքան է որ խմացել եմ, չէ՞։ Այդ փողը որ հիշում եմ, չէ՞։ Միանգամից օյաղանում եմ։ Ay դու շուն։ Դու կգաս տոն, հələ սպասի։ Բայց դու սուրպրիզ ունես։ Սուրպրիզ ունես Արիստե։ Տանում աղջիկը ես հիմա ինչ անեմ։ Լավ, սպասի գալիս եմ։ Ուր։ Սիրում ես իրան։ Ես քեզ հաստատեցի, սիրում ես իրան։ 10 միլիոն են ուզում։ 10 միլիոն ու գիտես ինչքան ժամանակ ունենք։ 24 ժամ։ Զզվում եմ դրանցից, տարա, հատուրի մարդ չն, կենթանի են, կենթանի։ Ինչ եղավ, աղջիկան, քեզ ինչ եղավ։ Արիլը, ինչ եղավ։ Գլխիս շիշկա եղավ։ Լավ շիշկա մեծ բան չի, ասեմ իմանաս։ Գնում ես։ Հա, հետում եմ։ Ոնց, բայց ինչ եմ անելու։ Ինչ ուզում ես, դու ինչ։ Հա, գիտես քերիտ եմ, կամ չմոլոյարդ։ Հաջողություն, բաբա, հաջող, գնաց դու։ Լսի, սոս Սոսը Երևան չէ, սոսը լոզա Սոսը թանգավտով, որ սա խոսան Ինքը ստեղ, ընդե, ինքը սաղտեղ Իրան ճանաչում եմ, ինքը համեր Գիտի ոնց խոսա ինչ անի Գիտի ոնց նայի հակնվի Մինու մաչը գրնվի Չէ, փողերից կզրկվի Դզեց, ես տան մեջ, մենակ Ինչ ուզում ես արա Լուսի ջան Հարածես, կներակ չեք ես, պիսիկիս։ Դա խիչիր է, կամ գնում է գերեզմանին, կամ գալիս աստեղ։ Նացի գերեզման չկա։ Ասի երևեք ես ուտում է, չգիտեմ։ Շատ ասիրում դեր խմարականները, ասեմ իմանա։ Սաղ կրավատի տակը, ձեր պաշկիքն է դրան տատար։ Այդ կերեն դատակ շարեք։ Դա ծագել։ Պիսիկ, ես որտեղ ես։ Քեզ ինչ որտեղ եմ։ Ես ուրիշի տղամարդկանց հետ առհասարակ չեմ խոսում։ Պիսիկս, վախս բռնել ես, խիչ ես վեկալու։ Լսի, դու չգիտես, որ ուրիշի կնոջն ես զանգել։ Լուրջ եմ հարցնում գալ։ Բայց լավ է բազմազավակ մայր ես գտել։ Գիտես, որ չաշխատես, լավ էլ կապրես։ Այդ ինչ տեսա, կատակ էր հասկանում ես, ուղղակի անում էի, որ վրես դողայ, այդքան բան։ Բայց դողացի, գիտես, դողը մտելամեջից դուրս չի գալիս։ Ուր ես դու պիսիկս, շուտ տեղը տասա, ես կամ քեզ տենամ, մի րոպե քո մոտ կլնեմ։ Էս ո՞ւմ է։ Աղջի։ Ես գալիս եմ։ Գուցվում էր, գուցվում էր։ Come here, come here. Wow. Սոս։ Սոս։ Արմինե։ Իրա։ Լուսի։ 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 Չիրապ է։ Բայց չես մտել ջուրը։ Պերըտ դու։ Սոսն ուրա, Արմինեն ուրա։ Չգիտեմ, ինչ-որ գիներ եկել երեխեքի հետ, սոսը դրանց ուղարկեց տուն, ինքն է չգիտեմ ուր գնաց։ Ուր գնաց։ Չգիտեմ, ես գնում եմ փոխվեմ։
Զոզվացիր այդ տունը մնացած, ինչ ես ուզում իզնից։ Սա խառն է, գզանգ է, մորթիր։ Ինչ է նշանակում արա խառնեմ։ Եթե հիմա մենք մի բան չմտածենք, ես վաղը շատ հանգիստ եմ լինելու այս ժամին, իսկ դու շատ խառը։ Սա դու հասկանում ես, եթե ես այս հարցը չլուծեմ, շատ վատ կլինի, շատ։ Ինչ է եղել։ Արմինեն ինձ սպանել է։ Հա։ Սպանենք, այ ղզիկ։ Լոյեր տղա ես 10 միլիոն էլ չունես, գնա ծախի բիզնեսդ, հուսաբանությամբ զբաղվի։ Սա քաղաքը լոյեր է, էլի։ Չես անջատում, չես անջատում։ Բայց ես հիմա ինչ անեմ։ Ինչ սա։ Ասավ այդ դրներիդ կամպանի հացին դուր։ Խնդրեմ հաջիս։ Դռների մեծ ընտրանի Amalfi Doors LA West Collision Center, երբ ձեր մեքենան միշտ երիտասարդ է։ Հեռախոս 818 821 6033 Little Paris, exclusive Figobo store, որ ծառայում է Լոս Անջելես համայնքին 40 տարի։ Black Jack սուպերմարկետում ներկայացված է տեղում պատրաստված հացամթերքի լայն տեսականի։ Եթե լավաշ, ապա նաղաշ։ Հայկական հացամթերքի խորհրդանիշը Black Jack-ում բարձրորակ սննդամթերքն ու լավագույն գները համատեղելի։ Polish Bar մատնահարդարման բարձրակարգ սրահ, որը գտնվում է North Hollywood-ում, Whitsett եւ Oxnard խաչմերուկում։ Մեզ մոտ աշխատում են բնակավարի լավագույն մասնագետները։ Թալուկա Lake-ում գտնվող Pick and Drop Cleaners-ում մեկ հարկի ներքո մատուցվում է շորերի մաքրման, արտուկի, կարուձևի բազմազան ծառայություններ, օգտագործելով միայն բարձրակարգ եւ բնական նյութեր։ Ասել է, թե ձեր տան վերջնական տեսքը վիրտուալ կարող եք տեսնել, քայլել ձեր տանը, անհրաժեշտության դեպքում կատարել փոփոխություններ մինչ շինարարության ավարտը, անվճար խորհրդատվություն, արագ եւ բարձրակարգ սպասարկում։ Կատարում ենք առաքում, մոտակա վայրերում։ Meet Guys բարձրորակ մսամթերքի եւ ձկնեղենի նոր հասցե Հայաշատ Սանլենդում։ Հայաստանում արտադրված բարձրորակ եւ լավագույն սուրճի համբավ ունեցող Royal Armenia ընկերության տեսականին այսուհետ կարող եք գնել նաեւ Լոս Անջելեսի բոլոր հայկական խանութներից։ Baby, you want cake? Thanks. I watch my figure. Oh, I watch my figure too. Yeah, I can see that. It's very delicious. Սիրում եմ ֆայմող տղամարդկանց։ So I want to know what I'm doing here and how long I'm gonna stay here. Ոնց ասեմ, will we see? Where should I look so I can see it? Ay մարդը չես հասկանում, դե դրան կողմը էլի, դրան կողմը։ My husband, hug me, kiss me. Oh my God. Այտենց, բանարա, kiss. Դուք սիրտը պայթի։ Ես եկա։ Hey. Հա։ Ես եկա։ Ես էստեղ եի, ասա ինչ կա։ Ոնց որ այսօր տանը մենակ ենք։ Ու։ Ուղղակի, ասում եմ, որ այս մեծ տան մեջ մենակ ենք։ Ու։ Ալո։ Սակո, բարև։ Բարև, ով է։ Մոնիկան է։ Մոնիկան ով է։ Մոնիկան արդեն մոռացել ես։ Սպասի։ Հա, բայց 2 տարի է դու չկաս։ Դու քո ճամփով, ես իմ ճամփով, ես ինչ խաբար է։ Հա, ճիշտ ես։ Բայց մի օր ճանապարհները հատվում են ու այդ ճանապարհները հետ բերելու սովորություն ունեն։ Չէ, ինչ է, արդեն գիտես չկա ջուր է հոսել։ Դու ճանապարհով ես գնացել, ես իմ ճանապարհով։ Լավ մնա, ինչ ասեմ, հետ գալու ճամփա չկա։ Չէ, սպասի, չանջատես։ Չէ, լսի, Մոնիկա, ես չեմ ուզում անտակ դերևան, բայց ոչ ճամփա կա քո հետ անցնելու, ոչ ժամանակ ունեմ հանդիպելու։ Ժամանակ էլ չկա։ Սակո, ես մնալու տեղ չունեմ, ու դու ինձ պիտի օգնես։ Ինչ ես ասում։ Դե սենց ասեմ։ Վիճել եմ ընկերոջս հետ, դե արդեն նախկին։ Ու այս պահին գնալու տեղ չունեմ։ Ինչա մի քանի օրով էլ չի կարելի քո տանը մնալ։
Չա, իմ տանը։ Հա, քո տանը։ Ես հենց այս պահին քո տան մոտ եմ, բայց դու ոնց որ թե տանը չես, հա։ Հա, ես տանը չեմ, հա, տանը չեմ։ Ոչինչ, ես կսպասեմ մինչև որ գաս։ Շուտ կհասնես։ Չէ։ Այսինքն չէ։ Նկատի ունեմ, ես հիմա ուրիշ տեղ եմ ապրում, ուրիշի տանն եմ ապրում, ժամանակավոր։ Ինձ համար այդքան էլ կարևոր չի, թե դու որտեղ ես ապրում։ Ես հիմա գնալու տեղ չունեմ ու քեզնից բացի ինձ ոչ ոք չի կարող օգնել։ Ինչ համերժելու ես։ Լսի, դու գիտես ինչ թարս պահի ես հայտնվել։ Դե դու ինձ լավ գիտես։ Ես տենց եմ։ Միշտ հայտնվում եմ այնտեղ, որտեղ ինձ չեն սպասում։ Ու անում եմ այն, ինչն ընդհանրապես չեն սպասում։ Հիմա ինչ, շուտ կհասնես։ Լավ է սա, հասցեք ուղարկեմ, լավ։ Հասցեն ուղարկես, դու չես գա։ Լսի, աղջիկ ջան, Մոնիկա։ Լավ։ Մոնիկա, ասա ես ինչի եմ քեզ հասցե ուղարկում, ինչի եմ քեզ իմ տուն հրավիրում։ Մոնիկա? Մոնիկան ով է։ Ինչ։ Ոչ մի բան։ Ասենք ես ով եմ, որ հարցնեմ։ Դու ամոթում ես արա, ու ես տղանեմ արա ես եղեարա, ես ես տղանեմ եղեարա, սոսին հոտ եմ արա սար աշխարի ճանաչպատ, այդ պիսիկ ես, այդ բայրի խոսում, հասկարում ես դու պրըվ չեմ կանում, հասկարա իմ կամիկը, հասկարա իմ կերգես ես բոլդի բլիգի չուչելը, պրըվ խայտարակ ես անում ես, խայտարակ հասկարում ես, պիսիկ ես խայտարակ ես անում, չեմ կարում եմ դիմանա։ Սիս ծանոտ ձայնա, ես ինչ ես եկել, իմ նախկին ամուսին։ Ես ով ես չուչել է բոլդի բիլդինգի։ Ես մուսկուլիս ես համային ես ով է։ Հլը մի րոպե, ես անտեր տղայա, փող չուներ, ասեցի գա փուլը մաքրի, հիմա եկել է ինչ է եղել։ Այդ փուլ մաքրողի գրկել ես, հա։ Լսի, հլը մի րոպե դու եք, ջերից վախենում, հա, գրգելի որ հանկած չսգի։ Ինչ կա դրա մեջ։ Լսի, Փիսիկ խնդրում եմ, հասկացի խայտարակ մի արա, ես տղեն չի հասկանում ես եմ ույշի կնանիքի ռաստ ամոշխալում, արա ես սոպա որ կային կնկները կպտի արա, ով ես։ Մյատ հանգստացի, դու արդեն իմ ամուսինը չես, դու իմ նախկին ամուսինն ես, ես ազատ մարդ եմ և ինչ ուզեմ կարող եմ անել։ Արա եկում գնա, տնգանից մոտ, արա եկում գնա, արա, այ համբալ։ Կտես մոտից, արա է, կտամ բրանք ջարդ եմ արա, էցով ես դու արա, my husband արա, հասկնում ես դու այ անում եմ, husband արա, չես խոսում արա, արա դու գիտես ես ով եմ արա, սոսի լոսն եմ արա, սաղ ես գիտեն մերան, ես լուրջ տղա եմ արա, չես կադի կնան կպտես արա, ամոտ արա, ես լուրջ պայը, սուս գնա պիսիկ վայ։ Los Angeles Pulse Medical Center բացառիկ առողջապահական հաստատություն, որտեղ մեկ հարկի ներքո բարձրակարգ բժիշկների ու բուժքույրերի գլխավորությամբ կկատարվեն առողջապահական ամենատարբեր քննություններ, թարմ, համեղ եւ որ ամենակարևորն է, սննդարար օրգանիկ լավաշ, հայկական հացի համի եւ որակի խորհրդանիշ Միացյալ Նահանգներում։ Բարձր կրեդիտ սկոր Help Credit-ի հետ։ Հեռախոս 424 433 3030 Help Credit։ Ala Moda Furniture, նրբավոճ, բարձրաճաշակ, ինքնատիպ եւ որակյալ կահույք։ Ala Moda։ Ձեզ նա պարգևել է ճաշակ, որ գնահատեք մեր արտադրանքի որակը։ Gold Express Pay։ Արարատ ռեստորան, Երևանյան մթնոլորտ եւ ընտանեկան ժամանցի հայկական անկյուն, նոր տնօրինություն, փորձառու խոհարարներ, բարձրակարգ սպասարկում, միայն մեզ մոտ ամենօրյա կենթանի երաժշտություն Արարատ բենդի մասնակցությամբ։ Lifestyle Motorsports ամենաշքեղ եւ էկզոտիկ մեքենաների վարձակալման հայտնի կենտրոն Լոս Անջելեսում։ Ձեր բոլոր հիշարժան օրերը մեզ մոտից վարձակալած մեքենաներով կդառնան յուրահատուկ եւ անմոռանալի։ Ձեզ ծանոթ ամենահամեղ տնական ուտեստները, ապուրները, արևելյան եւ հայկական քաղցրավենիքը, անուշահամ թխվածքները եւ թարմ աղցանների բազմազանությունը միայն Nelly's Bakery-ում։
Բարև։ Ինձ թվաց, թե այդքան էլ ուրախ չես, որ ես այստեղ եմ։ Ուրախ եմ, ոնց, ուղղակի ջղայնացած եմ, հուզված, նեղված։ Ճամփուկները ներս տանեմ։ Տար։ Մի տար։ Տար։ Մի տար։ Տար։ Չես փոխվել։ Դու էլ։ Ասա, որ կարոտել ես ինձ։ Ակտվի ախտրես, ու դավայ եմ ստեյս, դավայ։ Եղավ ատը, ինչ ես անում, ապեր։ Այ, քիսիկ նատուրը չի լեզմ, ինչ չեք անում։ Ապեր, լսի։ Մասաժան։ Ապեր, լսի չեմ ասում, մելի, մասաժան, լսի չեմ ասում, ակտվի ու ռադը քաշի ստեմ։ Մի ռոպե, ինչ ես եկել ստեղ և հրամաններ տալիս, մատը ձերքս մասաժանում։ Այդից, այ ապրես, այ եստեղ։ Ես կանեմ, լավ, ես կանեմ։ Մի ռոպե, դու շատ կոպիտ ես անում, են կոպ գնա։ Լավ, հանգիստ կանեմ, հիմա լավ, պիսիկ է։ Արա ապը մի արա, անգեր ջան, արա դու պես ինչ տղամ մարդ, արասկի փոր չունես, արա, նայ, this is a business, արա։ Այս կոպես արա։ Մի հատ հավատում ստեղից գնա։ Բիզնես ես հայլում է, արա։ Արա ձերը թող պիսիկիս, արա։ Դեմքիդ կապտուկները որտեղից։ Շահել է։ Որ ասում եմ չես փոխվել։ Զատու դու ես տեղին փոխվել։ Լավ տունը։ Շատ լավ տունը։ Այս քոնն է։ Չէ, սոսինն է, արևանին։ Սոսինը։ Բայց սոսին որտեղից այսքան փող, որ սենց տուն առնի։ Սոսին էլ կհարցնես, թե իրան որտեղից այսքան։ Վայ, սոս։ Ինչ է։ Ես քույշն եմ ասել։ Հաստով եմ քեզ պարզապար տեղից այսքան փող։ Ինչ եղավ։ Սուրճ։ Հա, պերվում ենք։ Այս աղջիկն ով է։ Քարտուղարուհիս։ Իսկ քարտուղարուհիդ ինչ գործ ունի այստեղ։ Ես այստեղ եմ ապրում։ Այստեղ։ Մի րոպե։ Այս սոսի տունն է, չէ՞, թե ես ինչ-որ բան սխալ եմ հասկացել։ Այս սոսի տունն է։ Մենք էլ այստեղ ենք մնացել։ Մենք։ Դու ուսա։ Հա, երևանից այստեղ եք։ Ոնց որ թե այսօր էլ, հա։ Հա, այսօր էլ։ Ոնց որ թե ես սխալ ժամանակ եմ եկել։ Մի քիչ սխալ ժամանակ ես եկել, բայց ոչինչ։ Մի կերպ յոլա կգնանք։ Իսկ թողես մի հատ շփվեմ աղջկա հետ։ Շփվեք, ով է ձեզ խանգարում։ Դուրսնամ խոսելու բան կա։ Սա որտեղից հայտնվեց։ Արա։ Give me please grape. Okay. Давай, Эльстейц, аրա։ Մենք հանգստացի։ Դուրս գալու։ Բասի փիսիկան։ Փիսիկ է։ Ես բանան չեմ սիրում։ Նեա։ Դասինդիա։ Հիմա տենց հելում ես ու դավա ես հելում տենց, դավա, ինգետ։ Գնա փիսիկից կողքից։ Քեր։ I don't understand what he's saying. Ալես քանը քեզ ոնց մեզ բացատրեմ, արա, այ ուղեղ։ Այ body building, արա, լսի։ Մա դու ստուց հելում ես ու դավա ես հելում, ապա գնում ես ինչ ում ռադը քաշում ես, այդում ես, արա դու, ինգեր հասկանում ես։ Գնաս դու, արա։ Դու իշ ճանաչում ես вообще, արա։ Արա դու իշ տղամարդ ես, արա, փոր չունես դու, արա, արա, հա։ Դավա հելստեյց, հավայ, շուշուտ։ No, I'm staying here. Արասի, արա, լսի, արա։ Արա ինչ ես ուտում, արա ինչ ես կերի, արա, այ պրոտեին ես կերը ուղղակի կանել, արա, այ Չես տողնում հանգստանամ։ Լուրջ ես ասում, ես եմ դռնից հանում եմ պատուհանից է գալի, հասկանում ես դու։ Իսկական ամուսինը այդպես է լինում, դռնից հանում ես պատուհանից ներս է մտնում։ Չէ, քո նման ռեզին, բաց ես թողում վրայից թռնում է։ Փիսիկ ես, հիմա դու ուզում ես որ ես մեռնեմ, հա, մեռնեմ, չես պատկերացնի, ի ֆակտը կողս կայնացա, լուրջ եմ ասում։ Ուզում եմ խփի, սենց հայ ուզում եմ խփի, հասկացի ինձ։ Չէ, սոս տղա։ Ես ուզում եմ դու ապրես, բայց տանջվելով։ Դու ուզում ես որ ես նստեմ, հա։ Էսի դառնա բերթի բուրջով կա։
Ուզում ես նստես, նստի։ Ես այդ նկատի չունեմ, սրան տամ սպանեմ, այդամ նստեմ, հասկանում ես։ Արմինայի վրես, արա։ Լսի, մենք բաժանվել ենք, չէ։ Դու հիմա մեծ ընտանիք ունես, 6 երեխա։ Դե գնա լեզուդ հանի քցի դուրս աշխատի, որ այդ 6 երեխուն պահես։ Լսի, դու ոնց ես պատկերացնում։ Ես 6 երեխա պահող եմ։ Կատակ էի անում, կատակ, հասկանում ես։ Ես 6 երեխա, ես մի երեխա չեմ կարա պահել, 6 երեխա։ Ես պրոստը դու ոչ ջոգիր, այդ եմ էի շնում, դու ոչ ջոգիր, չտվի բերանես ջարդեր այդ պահին, լուրջ եմ ասում քեզ։ Պրոստը խնդրում եմ էլի փիսիկ, ես քեզ խոսք եմ տալի, էլ ոչ մի աղջկա վրա չեմ նայի։ Խնդրում եմ, ասա թե հետ ես էլի, ցավդ տանեմ, հա փիսիկս։ Այդ չեմ դիմանում, ցկա լուրջ, նայ, ես սիրես ոնց աշխատում, նայ, արագ ստենում ես, լուրջ շատ վատ է։ Բայց շատ մեծ կատակ էր, գիտես։ Անենց լավ կատակ արեցի, որ այնքան ծիծաղացի, որ փորս ցավից մեռնում եմ, մինչև հիմա։ Ճամփի էլի սրան, խնդրում եմ քեզ, ճամփի սրան, որ ես ճամփեմ, չէ՞, շատ վատ կլի սրա համար, լուրջ եմ ասում արդեն։ Լսի, ինքը չի գնալու։ Ինքը իր տանն է։ Ինչ ես խոսում։ Չեմ հասկանում ինչ ես ասում։ Հիմա ես չեմ հասկանում, դու ես աղջկա հետ ես։ Հա։ Ինքն ինչ գործ ունի այնտեղ, որտեղ որ դու ես։ Չհասկացա, բայց քեզ ինչ թե ինքը ինչ գործ ունի, հանգամանքների բերումով այդպես է ստացվել, ընդհանրապես ինչ ես դու այդքան հարցեր տալիս։ Դու ուղղակի հայտնվել ես այստեղ, ու ես շատ բարի եմ եղել, որ քեզ դիմավորել եմ ու հյուրընկալել եմ իմ տան, այդքան բան։ Հանգամանքների բերումով։ Իսկ կարելի է իմանալ այդ ինչ հանգամանք է։ Դու ընդամենը հյուր ես, ու քեզ հյուրի պես պահի, ու ավելորդ հարցեր ինձ մի տուր։ Նեղացած ես։ Ինչի համար։ Դե որ քեզ թողեցի։ Լսի, նախ դու ինձ չես թողել, մենք իրար հետ հասկացել ենք, որ այդ ելման կետից պիտի բաժանվենք։ Երկրորդ հերթին էլ մի րոպե սպասի։ Ալո։ Ինչ եղավ։ Սակո ինչ եղավ։